կամել չվարվեք, ինչ էլ մտածեք կամ չմտածեք, որևէ քայլի կդիմեք թե ոչ, շարժվեք տեղից, թե մնաք անշարժ, սավառեք թե հուսահատ, կռահեցիք թե ոչ, ինչ էլ լինի ձեր կարծիքը կհավատաք թե ոչ, ամեն վարկյան հիշեք, դուք սխալվում եք։ Պարզապես դիմական դես է, մի քիչ մռայլ, ինչպես բոլոր տոնախմբությունները, որ հանդես է գալիս մարդ, և նրա կրքերը։ Իրականացավ, շատ կարճ ժամանակում իրականացավ, թատրոն լաբորատորիայում Մազմանյանի մոտ, հիշում եք, որ նա փորձերը կատարել էր, ուրեմն սկսած սկզնական մտահղացում եղել էր երիտասարդական թատրոնում, մենք միմյանց հետ այն ժամանակ աշխատում էինք, դերասաններ այն ժամանակ, եւ առաջին փորձերն էր ունեցել, հետո չստացվեց, հետո Արայք Երնջակյանի մոտ երիտասարդական, այսինքն կամերային թատրոնում, հետո թատրոն լաբորատորիան վերջապես իրականացավ ամբողջական վիճակով, ներկայացավ հանդիսատեսին։ Երբ որոշեցի սկսել այս ներկայացումը, ընկերներիս պատմում էի, ինչպես պիտի անեմ, ոնց պիտի անեմ, ինչպիսին պիտի լինի ներկայացումը, բոլորը հավանություն տալիս են, բայց ասում են, որ չի ստացվի, շատ բարդ աշխատանք է, համարյա անհնարին։ Ես որոշեցի, որ պետք է բացառություն անել, թե ընդհանրապես այդպես չի կարելի աշխատել, գոնե մի ներկայացում կարելի անել կարգին, ինչպես որ ես պատկերացնում եմ։ Ու սկսեցի աշխատանք, ես համոզվեցի, որ կարելի է, և անհնարին ոչինչ չկա, պարզապես տարական պայմաններ են ձեր դրա համար։ Կա միստիկայի մեջ այսպիսի օգտահայտություն, կեսգիշերվա արև։ Փաստորեն դա հենց այդ կեսգիշերվա արևն էր, որտեղ ծոլվում էին բոլոր մարդկային պատմականորեն առաջացած պրոբլեմները, մարդկային կառուցվածքը, հոգու կառուցվածքը, մարմնի կառուցվածքը, այն ամենը, որը մենք սովոր ենք համարել մարդ։ Եվ մարդը բոլորովին հանձնելով այդ ամենը, հանձնելով իր մարմինը, հանձնելով իր էությունը թատրոնին, հանձնվելով լիովին և ցուլելով այդ իր արտաքին ինչ-որ կեղևը կյանքի ընթացքում առաջացած, փաստորեն հասնում է թատրոնի մեջ, հասնում է իսկական գոյության, ներկայանում է, այսինքն մարդ, որը չունի նախապատմություն, մարդ, որը չունի ապագա, այն անձնավորություններից է, որը կարող է ոչինչ չանել, բայց դա ավելի շատ է, քան ասենք ինչ-որ մեկի բեմադրությունը կամ մի քանիսի բեմադրությունները միասին։ Ներկայացումը երևույթ էր մեր թատերական կյանքում, եթե այդպիսին է կար իհարկե, և իր արժանի տեղը չգտավ մեր թատերական պրոցեսում։ Կսպանենք նրան, բայց ոչ բռունցքներով, այլ խոսքով։ Ասենք, ինչու հենց Միշել դե Գելդերոթ։ Ուտեղ հարմար էր, հարմար էր են էքսպերիմենտների համար, նրանք պետք է անենք, ու ամենա հարմար պիեսը այնց պեղկատակների դպրոցներ և այս կորյալը դիրկու պիեսներ։ Այսքան քո ներկայացում կարելի համարել էքսպերիմենտալ։ Ամեն մի
ստեղծագործություն պիտի էքսպերիմենտալ լինի, ինչպես ասեմ, ոչ թե էքսպերիմենտը առանձին, իսկ արվեստը առանձին, արվեստում ինչ որ անում ես, պիտի էքսպերիմենտ լինի. Նախ նրան ճանաչել եմ որպես բացառիկ դերասան, շատ հումորով, շատ օրգանական, կենթանու նման օրգանական իր ամեն ինչով բեմի վրա։ Այդ գաղտնիքը կհայտնեմ միայն եթե խնդրեք, և չկարծեք, որ պարտավոր եք պահպանել կյանքս այդ բարձրագույն գիտելիքների։ Ես դեռ պատկանում եմ իր գրեի կյանքի։ Դերասանին հենց հնարավորություններ տալիս, որ դերասանը աշխատի ու ինքը կոպիտ ասած հենց ռեժիսորական նման ծուղակներ էր պատրաստում դերասանի համար։ Սենյորներ, հակատակներից ամենաերջանիկը ողջունում է ձեզ, և թեթև սրտով բարձրանում է Վեներայի զոհասեղանի աստիճաններով։ Հակատակը ոչ երկրինն է, ոչ երկնքին է։ Ինչու հենց խսկատակներ։ Եվ այդ պատճառով, եւ ուրիշ շատ պատճառներով, որտեղ խսկատակը արվեստագետն է։ Միջնադարում խսկատակը ապրում էր տեսակ, ոչ բոլորի նման, դրանով տարբերվում էր բոլորից, ոչ միայն նրանով, որ արվեստագետ էր։ Ամեն ինչ։ Ինչը խեղկատակի սիրտը։ Ինքը որպես ռեժիսոր մեզ դնում էր ինչ-որ տեքստային, ինչ-որ միզանսցենային շրջանակների մեջ, այդ ամեն ինչը ապրացնել, կյանքի մեջ տնել, այդ ամեն ինչը կյանք տալ դրան, որպեսի դառնա տեսարան և միզանսցեն և շարունակական լինի, այդ մեր արդեն խնդիրն էր, ու մեզնից էր կախված ինչքանով կենթանի է այդ կոնկրետ միզանսցենը կամ տեսարանը և ինչքանով մեռած։ Եթե ընդհանրապես ինչ-որ մի բան գիտեմ թատրոնում և գիտեմ, թե ինչպես է պետք աշխատել, դա տվել է ոչ թե ինստիտուտը, այլ այդ նյութը, որի վրա մենք աշխատեցինք։ Ցավոք նյութը մնաց մեզնից ավելի բարձր, այնպես էլ մենք չկարողացանք մինչև վերջ այդ ամեն ինչը, այդ ամեն ինչին հասնել, ինչ որ ուզում էինք, բայց իհարկե արածներս բավականին հետաքրքիր էր և շնորհալի գործ էր, լավ է, ես ուրախ եմ, որ այդ ներկայացման մեջ խաղացի։ Արվեստը կայանում է նրանում, որ չբռնանա տաղանդի։ Ինչ է ներվիճակ չի, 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 չի։ Հետաքրքիր դպրոցը, դպրոց դերասանների համար։ Մարդիկ, որոնք անցել են այս ներկայացումների փորձերի փուլով, անկախ նրանից, թե կհասնեին մինչև ներկայացման
ավարտին, այսինքն ներկայացման ցուցադրման պահին, իսկ ցուցադրվել է շատ քիչ եւ նորից շարունակ փորձեր են եղել։ Անկախ այդ ամենից նրանք շատ մեծ բան կուտակեցին դերասանական արվեստի իմաստով։ Ամեն աշխատանք պետք է բացառություն լինի, դա պարտադիր պայման է ստեղծագործության համար։ Եթե այդպես շեղով, ապա կոմերցիոն չոր, խղճուկ մի բան։ Խղճացեք, ես իմ ողջ կյանքը ծախսել եմ ձեզ զվարճացնելու վրա։ Это очень высоко поставленная планка, до которой очень многим нужно тянуться. Я вижу, актер играет так, как он играл у Арсена. Я не знаю, та же дикция, те же движения. То есть вот он заучил этот актер, то, что в него вложил Арсен. И он, то есть режиссер следующей этой постановки, где я вижу, он оказывается слабее, чем этот актер. Չկա առօրյայում, հանրապես արվեստում պետք է անել այն, ինչ ինչի պակասը, որ մարդում է առօրյա կյանքում։ Թատրոնը պիտի ծառայի ուրիշ բանի։ Հենց այդ ներկայացումը դատված էր այնպես, ես ուզում էի ստեղծել պոետիկ տրանս հանդիսատեսի համար։ Դա մի զգացողություն է, որը մարդ ապրում է, երբ հանդիպում է ինչ-որ պոետիկ ստեղծագործության հետ։ Մի քանի րոպե համակրելություն, եւ դու փողատուտում կստանաք ստաղրուտանակի եւ ստորածուցի ստկության տարիների դիմա։ Եփում եմ պարզապես դիմա կհանդեսը, մի քիչ մռայլ, ինչպես բոլոր տոնախմբությունները, որ հանդես է գալիս մարդը եւ նրա կրքերը։ Աշակերտները անցնելով որոշ աստիճաններ եւ բարձրանալով կամաց-կամաց, գլխավոր քուրմը լինելու համար, դառնալու համար գլխավոր քուրմ, պիտի անցնեն ինչ-որ մի փորձություն։ Փորձությունը հետևյալն էր. Աշակերտը պիտի պատասխաներ այո կամ ոչ ինչ-որ հարցին։ Նրան հարց էին տալիս, նա պատասխանում էր այո կամ ոչ, եւ եթե ճիշտ չէր պատասխանում, նրան սպանում էին, կենդանի չէին թողում։ Ինչի համար էր դա արվում, դա արվում էր, որովհետեւ կիսատ գիտելիքներ ունեցող քուրմը վտանգավոր էր, նա չէր կարող մնալ այն աստիճանի վրա, որը զբաղեցնում էր մի ժամանակ, և չէր կարող անցնել ամենաբարձր աստիճանը։ Ես թատրոնի օրենքները այլ կերպ եմ պատկերացնում։ Այդ կարևոր պրոֆեսիոնալ պահանջը, որ թատրոնում աշխատեն մարդիկ, որոնք ուզում են իրար տեսնել, ոչ միայն թատրոնն են սիրում, այլ ուզում են իրար տեսնել, ուզում են հանդիպել իրար ամեն օր և միասին անել։ Սակայն նրա հայացքը համրել է, համրել է։ Այս անգամ նրան անակնկալի կբերենք, կստանենք նրան, բայց ոչ բռունցքներում, այլ խոսքով։ Նա իր ներկայացման նման
շատ ծանր մարդ է, շատ ծանր մարդ է, իրա հետ աշխատել է, դա շատ ծանր փորձություն է։ Գիտես ոնց, հա, եթե, չգիտեմ, սենց անուններ որ բերենք, ոչ մեկի, ոչ մեկին էլ չէի սիրում, աշխատել է շատ ծանր է։ Ես ասում եմ, ես 5 րոպեվա մեջ, ներկայացման 5 րոպեվա մեջ, եթե դա վերածես կիլոգրամը, ոչ մեկ չի կարա բարձրացնել, որովհետև ահավոր ծանր, թե ինֆորմացիայի իմաստով, թե ամեն ինչի իմաստով, շատ ծանր, ինքը որպես ներկայացում, շատ ծանր է։ Ներկայացումը միաժանր չի, ներկայացումը բազմաժանր է, ու բոլոր ժանրերը, լրացնում են մեկը մյուսին, այսինքն ստացվում է մի խճանկար, ստացվում է սենց ժանրերի կտորներ, որոնք այս սենց միացած են իրար, որ այդ միացման գիծը չի երևում, երբ սկսվում ու փոխվում մյուսի, միացման գծերը չեն երևում, ու երբ որ հեռվից ես նայում ընդհանուր ներկայացումի, ստացվում է մի ընդհանուր պատկեր։ Իհարկե ավանդական ներկայացում չէր, տարբերվում էր մեր բոլոր ներկայացումներից, մեր բոլոր տեսածներից, և ցավոք նման ներկայացում դեռ ասենք երևի չլինի էր, որովհետև չկան այն մասնագետները, չկան այն ռեժիսորները, որոնք որ աշխատեն հենց այն ոճով, որ աշխատում էր Արսեն Աբրամյանը։ Երկար չեմ աշխատել։ Ճիշտ, ստիպած եմ եղել երկար աշխատել, որովհետև աշխատանքը անթատ ընդհատվել է։ Ու այդ ընթացքում դերասաններ են փոխվել, կազմնափոխվել, ես եմ դուրս եկել այս թատրոնից, գնացել եմ ուրիշ թատրոն, այնտեղ նորից եմ սկսել, որտեղ այնտեղ փակվել եմ ներկայացումը։ Դա ոչ թե իմ կմահաճույքն էր կամ իմ նպատակն էր, այլ դա ստացվեց, ես ուրիշ հնարավորություն չունեի այլ կերպ վարվելու։ Բայց գիտես գեղեցիկ է հնչում, մի մարդ ռեժիսոր աշխատում է 8 տարի ներկայացման վրա, ու այդ ընթացքում պատրաստում են դերասաններ։ Հա, գեղեցիկ կհնչեր, եթե ես 8 տարի անընդհատ աշխատեի, որովհետև եթե դու ինչ-որ մեկին ասես, որ 8 տարի աշխատել եմ ներկայացման վրա, մարդ պատկերացնում է, որ 8 տարի ամեն օր այս մարդը վերակենում, գալիս է աշխատանքի ու աշխատում է այդ ներկայացման վրա, բայց այդպես չէր։ 10 ամիս ընդմիջում, հետո 2 ամիս աշխատանք, հետո մի տարի ընդմիջում, հետո էլի 3 ամիս աշխատանք, հետո դերասաններ ես պատրաստում, որ կարողանան անել այն, ինչ քեզ պետք է, որովհետև ինստիտուտը չի կարողանում ապահովել այդ որակը և այդ մակարդակը։ Ընդհանրապես, որ ես ասում եմ լուրջ թատրոն, լուրջ վերաբերմունքը նկատի ունեմ թատրոնի հանդեպ։ Ոչ թե լուրջ, ծանր, ներկայացում, այլ լուրջ վերաբերմունք։ Ներկայացման դիտման ժամանակ ես ընկել էի մի հոգեվի վիճակի մեջ, որի մեջ գտնվում էի միայն ևս մի անգամ, երբ որ դիտում էի Ալան Ռենեի անցյալ տարի Մարիամ Բադուն ներկայացումը։ Այսինքն դա ինչ-որ երազ էր բաց աչքերով, այսինքն մի պահ, երբ որ այդ քո տրամաբանությունը, քո քննադատական բոլոր ունակությունները հանկարծ սառում են, գնում են, չեն աշխատում, և քո հոգիդ պարզապես բացվում է և սկսում է ընկալել այն սրբագործությունը, որը կատարվում է բեմում կամ որը կատարվում է այն ֆիլմը, որի մասին ես ասացի։ Այսինքն դա ինչ-որ արտահայտումիջոց է, դա ինչ-որ թատերական արվեստի ձևեր են, որոնց մասին մենք դեռևս ոչինչ բան չգիտենք։ Ներկայացման մեջ հնչում է Լիգետի ռեքվիեմը։ Հետո իմացա, որ Լիգետի մի օպերա է ագրել Կելլերոդի ստեղծագործություններից մեկի հիման վրա։ Ասիկեն դու օգտագործել էր նրա երաժշտությունը առանց ոչ հետ օպերայից, չէ, ես ուրիշ ստեղծագործություն էի օգտագործել, բայց զգացողությունն էր
Այո, մտածողության, մտածողության, չոր ընդհանուր բաներ կան, ինչ-որ ընդհանուր շփման կետեր ուներ, էլի, դիկետ, էլի, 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 էլ